Dur sporiş. Heratir esteğiz şu. Allah Allah hangi statsiz Allah asmın. Asım hem gına heratir şu. Allah min gör Allah. Anasım. Hastanız. Ես ամառնելի չեմ, ես մի օր քեզ հետ չեմ ապրի, հավաքիր հրդ ու գնա, գնա, շուտ. Ալջան կներես, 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 Ալջան! Թող! Թող! Ալ կներես, մի վարկյոս սպասի, օրը! Թող ասացի! Ալջան, մի վարկյոն էլի կներես, մի հատ հանկ! Թող! Դուրսարի գնա, երեսը տեսնել չեմ ուզում! Ալ սպասի, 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 տես, տես ճիշտ եմ եղել, թե սխալ նոր հետո կգնամ! Գնա, հանսի, գնա, չեմ ուզում, վերջ! Էլի գնամ, բայց մի հատ սպասի, լսի, տես ինչ աղել ես ամբողջ պատմություն, ես աղջկդ պատճառով ամեն ինչ, աղջիկդ, աղջիկդ, ինչ ասես չի ասել. Ամեն ինչ տարել եմ, մի հատ ձեն չեմ անել, էլ վիժված կա ասել, էլ տականք ասել, հասկացիլ էլ դժվար խոսքներ ասում, ալ ինչ էլ էլ ստահակը կամ ինչ ատ տականքա չեմ իշում, ինչ կա դժվար խոսքը ասել, սաղ դիմացա, աղջիկը ինձ ինչ ասես չի ասել. Լավ անում, ճիշտ է ասում աղջիկս, այդ բոլորը քեզ բնորոշում է, դու հենց դա ես, ճիշտ է անում աղջիկս, ճիշտ է ասում, հա, լավ, իսկ էտը լա ճիշտ ասում, որ ասում Ալլան վատա հիվանդանոց են տարել, էտը լա ճիշտ ասում, աղջկա համար, դու կաս չկաս մեկ է, մեկ, մեկ, մի օր էլ կասի Ալլան մերելա, մերես մերելա, էտը լա ճիշտ անում, հա, գիտես ինչ արել, աղջկա համար, դու կաս չկաս մեկա, դա քեզ չի վերաբերում, հա, դա կգործը չի, ոնց իմ գործը չի, զանգել էր ինձ, ինձ, Ալլան վատա թրի հասի հիվանդանոցը թզրե հասել, քշել եմ 100-ի տակ, գլուխս քիչերվեն մուտ էի, 100-ի տակ քշել եմ, հասել եմ հիվանդանոցը, հետ էլ է ճիշտ արել, հե, ինչ կասես? Ինչ հիվանդանոց, ով է վատ? Դու, դու! Ինչ խոսում է, ինչ ես խոսում, ինչ ես հորինում? Ես եմ հորինում, աղջիկը տա հորինում, զանգել էր, Արմենես տուն էի գնացել, Արմենես տուն էի գնացել, աղբորը տուն էի գնացել, որ Արմենին տենամ, խոսամ հետս, զգուշացնեմ, որ դժբախտ դեպք չպատայի, փորձանք չլինի հետը։ Ինչ փորձանք, ինչի մասին ես խոսում։ Լսիր, Գորգասումյան ինձ կանչել էր, հարց ու փորձ են անում աղբորը տղու մասին, մեկ է իրը կնգա մասին, ասում էր ո՞նց են իրար հետ, բարեշել են, լավ են, թե վատ են, խոսում են, չեն խոսում։ Արմենը նանան։ Հա, Արմենը նանայի հետ, իրան հետաքրքրում էր այդ հարցը, Բերոյանի աղջիկն ու աղբորը տղեն։ Հա, բայց ինչու էր քեզ հարցնում Գորը, հա։ Որովհետև գիտեր, որ նանան ու Արմենը մեր տանն են բարեշել, ստեղ։ Հա, գիտեմ, հետո։ Հետո, էլ ինչ հետո, եթե մտածեցի գնամ Արմենին զգուշացնեմ, դժբախտ դեպք չպատահի։ Լսիր, Արմենը նանայի հետ չի հանդիպում, նրանց մեջ ոչինչ չկա։ Այդ հեքիաթները կգնաս ուրիշտեղ կպատմես, Ռուբոն երեխա չի, ինչ իրար հետ չեն հանդիպում, Արմենի հետ խոսում է, մեկ է հետ ուրոդ է եկավ։ Լսիր, չեմ ուզում հակ ես այդ երկար բարակ խոսել, հավաքի իրերդ ու գնա, գնա հեռացի այստեղից։ Էլի կգնամ, սպասի պատեմ միջը վերջ, եկա ու էլ ուրեմն եկավ է տուրոդը։ Ով։ Մհերը։ Այդ հնարավոր բան չի, Էման ու Մհերը բաժանվել են, ու նրանց մեջ ամեն ինչ վերջացած է։ Ահա, ու այսօրվանից մեր մեջ էլ է ամեն ինչ վերջացած։ Եթե տղամարդը մի անգամ ձեռք բարձրացրեց քեզ վրա,
Ուրեմն հենց այդ առաջին անգամից պիտի բաժանվես, որովհետև եթե հանդուրժեցիր, հետո կրինի երկրորդը, երրորդը, ու այդպես շարունակ, մինչև կհաստիծեցի, ինչ, ուրեմն սպասենք մինչև հաստիծեցի, թե հենց հիմա բաժանվես։ Հետ ինչ նոր տեսությունը, լավ։ Նոր չի, ցավոք սրտի նոր չի, հին է, ինչպես ընտանիքի ինստիտուտը։ Ինչ ինստիտուտ։ Լսիր, այ մի ձգի համի երկարած ժո գնա իրերդ հավաքի ու գնա էստեղից, գնա, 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 գնա։ Ne me quitte pas, il faut oublier, tout peut s'oublier, qui s'enfuit déjà, oublier le temps des malentendus et le temps perdu, à savoir comment. Oublier ces heures qui tuaient parfois à coups de pourquoi le cœur du bonheur ne me quitte pas, ne me quitte pas, ne me quitte pas. Գործի ադրել բոլոր միջոցները, բոլոր հնարքները, մենակ թե համոզ ինձ, չէ մեր Վարոսյան, հարգելի հայրիկ, կեզ չի հաջողվի խաբել ինձ։ Ես կեզ խաբեցի, դու ինձ խաբեցիր, ու ինձ օգնի տենք, արժի, արժի մի փոքր բանի համար ընտանիք քայքայել։ Ոս, սա քո ընտանիքը չի, հա, քո ընտանիքը Նելին է, Վահեն, գնա քո երեխայի, քո տղայի մոտ։ Չէ, պա, տենց չէ, ախր, եթե ինչ-որ մեկը սրիկայություն անում, ի՞նչ նշանակում, որ բոլորի նկատմամբ պիտի տենց տրամադրված լինի։ Հիմա մենք ինչ ենք արել, մենք այդ վթարի հետ ինչ կապ ունենք, որ մեր նկատմամբ տենց հա տրամադրվել։ Այո, շիս ինձ վրա կլինի։ Չի լինի կտաս աղջկան։ Այ Նազա ջան, ըսկի ինձ վրա չիննեմ, նրա վրա որտեղից լինի, չես տեսնում ինչքանի հարա։ Ինգա, այդ հիմա գտնավա, չէ՞։ Թողանի։ Ինգա, դե պատասխանի գոնե մի բան ասա։